Ամենագլխավոր հարցը, որ ուզում եմ այսօր այս մասին խոսել, այն է, որ մենք ունենք օրենքներ, որոնք իրականում չեն գործում։ Ես վստահ եմ, այս օրենքը ևս չի գործելու, որովհետև եթե գործեր ինչն էր խանգարում, որ գործեր միջև հիմա իրականացվող տուգանքների չափով։ Ես դեռ միջև հիմա չեմ տեսել կամ չեմ լսել, որ օրինակ Երևան Իջևան ճանապարհին ինչ-որ սունկ, չգիտեմ, եգիպտացորեն, չգիտեմ ինչ վաճառող, ինչ-որ մեկը, որը հենց վաճառքը իրականացում է ճանապարհի վրա, տուգանված լինի և հետևություն առած լինի ու դադարեցրած լինի իր առևտուրը։ Ասում եք, սոցիալական խնդիր ենք կարող էլ լուծենք, վնասենք մարդկանց, որ ճանապարհի, բայց առաջին հերթին հենց այդ մարդկանց անվտանգության համար պետք է մտածենք, որ ուղիղ ճանապարհին, այն էլ միշտ պետական ճանապարհին, ոչ թե մայթին, եզրին, այլ հենց ճանապարհին իրենց աթոռը դրած անգամ մութ ժամերին այդ վաճառքով են զբաղվում։ Ես այս մեր քննարկումները ուզում եմ հասկանամ իմաստ ունի, թե ուղղակի ժամանակ ենք ծախսում, ձևացնում ենք, որ օրենք ենք ընդունում, ինչ-որ խնդիրներ ենք լուծում, որովհետև երբ որ Հայաստանի քաղաքացին հասկանում է մի պահ, որ այն հայտնի անեկդոտի նման ասեն, տղեք կատակ են անում, ինչ ուզում եք արեք, ես շարունակելու են նույնց նույնը, մենք էլ ասելու ենք, օրենք ենք ընդունել և չենք կատարում։ Մյուս կողմից նույն կրկնում եմ, անասնապահներին ասում ենք, անասուններին ճանապարհ մի մտցրեք, բայց իրենց ճանապարհ չենք առաջարկում, թե իսկ որտեղով պետք է անցնեն այդ ճանապարհները։ Պես որ ես իմ առաջարկը ես է, ցանկացած օրենք ներկայացնելուց առաջ մտովի մի հատ պատկերացնենք ինքը ոնց է գործելու նոր բերենք խորհրդարան։